Եթե ձեզ համար բացի բարձր կաթնատվությունից կարևոր է նաև կենդանու ամուր կճղակները, երկարակեցությունը և լավ հարմարվողականությունը, ապա շվից ցեղը ձեր ֆերմայի համար է։ Այս ցեղի հայրենիքը Շվեյցարիայի լեռնային Շվից ռեգիոնն է։ Այն ստացվել է հարյուրամյակների ընթացքում և համարվում է խեկի ամենահին ցեղերից մեկը։ Մեր տեղական կովկասյան գորշը բարելավել է շվիցով։ Եթե ձեր կենդանիները դնչին, աչքերի շուրջ, ականջների ծայրերին ունեն սպիտակ օղակ, իսկ մեջքի երկայնքով անցնում է բաց գիծ, ապա լավ կլինի, որ ցեղի պահպանման և նրա մթերատվության բարձրացման համար այդ կովերին սերմնավորեք շվիցի տոհմային ցլերի սերմնահեղուկով։ Այս ցեղի կովերը և նրանց կաթից պատրաստված բարձրորակ պինդ պանիրները համարվում են Շվեյցարիայի այցեքարտը։ Բացի այդ, այս կենդանիները լավ են օգտագործում լեռնային արոտները, երկարակյաց են ու արագ են հարմարվում տարբեր պայմաններին, որը նրանց դարձնում է տնտեսապես շահավետ ցեղ։ Պետք է նշել նաև այս ցեղի մսային մթերատվության մասին. 16-ից 18 ամսականում կարող են կշռել 500-ից 600 կիլոգրամ։ Ի՞նչ եք կարծում, որ ցեղն է ամենալավը մեր երկրի համար։ Գրեք մեկնաբանություններում և հետևեք իմ էջին։